մասին, այսինքն այն ինչ որ կա բնության մեջ, դա էլ նորմալ է եւ ըստ այն մենք դասավորում ենք, այսինքն համակարգը այնպես պիտի աշխատի, որ ներսում որևէ տարաձայնություն չլինի, ոչ ազգային, ոչ սեռական, ոչ սոցիալական, ոչ էլ միայն չեմ հասկանում ինչ կապ ունի Սերժ Սարգսյանը ու մեր խեղճուկը հայրենիքը ու այդ խնդիրը, որ ընդհանրապես մեր երկրում արկա չի, այսինքն դրսում ծլած խնդիր է, դրսում հասունացած մի կույտ է պրոբլեմների, որը այդ քաղաքակրթությունները եվրոպական այսօր տեսնում ենք, որ իրենք չեն կարող ըստ այն ըստ արժանույն վերաբերվել, այսինքն լուրջ տարաձայնություններ կան եւ հսկայական քանակի, այսպես ասած, եւ վերառացումը սարսափելի մեծ է, մարդիկ նույնիսկ ինքնասպանություն են գործում ընդդեմ այդ երևույթների, գիտեք, այդ Նոտրդամի տաճարում մի քանի ամիս առաջ եղած, որ մարդը որպես պրոցես այդ համասրամոլության եւ գեներային այդ ծրագրերի ֆրանսական ինքն իրեն այրեց, այնպես որ դրսի խնդիրները ներմուծելու այստեղ եւ մեր երկրում դարձնելու պրոբլեմ, սա ինձ թվում է, ինչ խնդիր, ո՞րն է խնդիրը, չգիտեմ, այդ խնդիրը պետք է բարձրացնեն փոքրամասնությունները, դուք երբևիցե լսել եք, որ Հայաստանի եղած փոքրամասնությունները խնդիրներ բարձրացնեն, իրենց փոխարեն բարձրացնում են հիմնականում դրսից ֆինանսավորվող բան իրավապաշտպան այդպես կազմակերպությունները, իսկ այդ համասրամոլները հիմնականում սուսիկ-պուսիկ համեստ կամ նստած սպասում են իրենց հերթին դեսպանատներին, որ այդ ճանապարհով երկրից դուրս պրծնեն, կամ ընդհանրապես այդպես իրենց կյանքն են վայելում, էլի ի դեպ պիտի ասեմ, բոլոր գետերոսեքսուալներից ավելի ինձ թվում է հանգիստ եւ ավելի բարեկեցիկ կյանքով են ապրում, այնպես որ ինձ թվում է, որ սա փորձ է, ռեալ փորձ է դրսի խնդիրը դարձնել ներսի պրոբլեմ։ Մի նախադասություն աստիկ հոգևոր հայրենիքից հեռու կամ զուտ, մի տեսակ այդ չի տարածվում, չէ՞, գոնե ընդեր մի քանի անուն կա, ու որ լավ գիտենք, կապում արվեստին հաղորդու ճանոթ ենք, չի տարածվում։ Դե բայց այդ դեպքում ինչ է այդ ծորագրությունը դեր դրած։ Ինչո՞ւ կբացատրեք։ Գիտեք, ես ինչ ոչ, դա արուններ կան, որ ինձ համար բան հասկանալի է, լավ, ես մարդիկ առաջին հերթին, որտեղ թելադրում են այս կարգի, հա, դե ինձ թվում է, հա, ինձ թվում է, հա, ասում մի ճիշտ, մենք դուք ասացիք, որ քննքիրը Հայաստանում անկար չի, նայք ես ինձ հեշտ է դատել այդ թեմայի շուրջ, որովհետև ես նախ որպես բժիշկ եմ դատում, որովհետև այդ համասրամոլությունը ինքը իրականում, այսինքն այն տարիներին, երբ որ մենք ենք դա ուսումնասիրում, դա պերվերզիա էր անվանվում, այսինքն շեղում, նորմայից շեղում, եւ ըստ այնմ էլ դրան էլ ըստ դրան էլ դրսեւորվում ենք մենք որպես բժիշկներ, այսինքն դա մարդկային ախտ է եւ հոգեբանական լուրջ պրոբլեմ եւ նաեւ կենսաբանական լուրջ պրոբլեմ, որը իր լուծման ճանապարհներ ունի եւ շփումներ է այդ կարգի պացիենտների այդ սովորաբար այնպիսի տպավորություն են ստացվում, որ ես դժբախտ մարդիկ են, այսինքն մարդիկ, որոնք որ լուրջ խնդիր ունեն, որոնց որ պետք է օգնեն, վերջին տասնամյակների ընթացքում այս խնդիրը դուրս եկավ նեղ բժշկական շրջանակներից, այլ դարձավ սոցիալական խնդիր, այսինքն գենդեր հասկացողությունը որպես այդպիսին ինքը արդեն սոցիալական բնութագիր ունի, ոչ սեռային, այսինքն դարձնում են այս խնդիրը սոցիալական ֆակտոր, գործոն, որը բնականաբար իր լծակները պետք է ունենա եւ վերջի վերջո դաշտ է ստեղծում, որտեղ որ կարող է հետագայում ձևավորվել որոշակի քաղաքականություն նաև, կամ այդ քաղաքականությունը արտահայտող զանգված։
որը ինչ եւ ինչը եւ տեսնում ենք դրսում։ Այսինքն կան զանգվածներ, համենայնպես արվեստի բնակավարում եւ քաղաքականության բնակավարում կան լուրջ սեգմենտներ, որտեղ որ միայն միասեռականներն են։ Եվ որոնք որ թելադրում են փոքրամասնությունը այդ միասեռականները, թելադրում են մեծամասնությանը, թե նույնիսկ օրենքներն են փոխվում։ Ֆրանսիայի օրինակը կամ Իտալիայի օրինակը բացահայտ օրինակ է։ Այսինքն իրապես փոքրամասնություն են բնակչության մեջ, բայց օրենք են փոխում։ Փոխում են վերաբերմունքը հիմնային արժեքներին, այսինքն ենթադրենք ծնող հասկացությունից մայր եւ հայր հասկացությունից հրաժարվելը մեր սերնդի հարթության վրա հետաքրական է թվում, բայց 2-3 սերունդ անցնի, դուք կտեսնեք դա ինչ շրջումների է բերելու մարդկային գիտակցության մեջ։ Իսկ այդ բաները Հայաստանում տեսնում եք դուք հեռանկարները, այսինքն ռիսկ տեսնում եք։ Ես չեմ տեսնում ռիսկ, որովհետև ես այդ մարդկանց սովորաբար այդ միասեռականների մասին խոսում են մատնանշելով այն վայրերը, որտեղ որ իրենք զբաղվում են մարմնավաճառությամբ։ Այսինքն ուրիշ ոլորտներ կան, որտեղ որ բացահայտ Եթե ոչ բացահայտ, բայց իհարկե կան ոլորտներ, որտեղ ասում են, թե որովհետև այնտեղ այսպիսի ոչ չէր կան, եւ նրանց նրանք են կարողանում առաջ գնալ։ Ինկատիվն են ոլորտներ, որի մեջ եղած միասեռականները իրանց խնդիրները բարձրացնեն, դա ինկատիվն է։ Կա բացի մարմնավաճառության սեգմենտից։ Չկա։ Լավ, հետո։ Թերապիա։ Ինքը սովորեսեն ու զա հոգեբանական, նախ մի քանի պատճառներ կան, եւ էնդոկրին խնդիրներ, այդ հիմքեր կան այդտեղ, եւ հոգեբանական, եւ նաեւ սոցիալական։ Լավ, կասենք դրա, փոքր բանալից ձեր կարծիքը։ Ես լրիվ համաձայն եմ, ինչ բացատրություն տրվեց, ակնհայտ է կարեմ ավելացնել, որ դա փորձ է արվում երես մեկ անգամ քաղաքանդանել ամեն ինչ, այսինքն ինչ կկատարվի, եթե մենք ասենք, դա ասենք ձերքներս բաց ենք ընդունենք, այսինքն մենք պետք է հասկանանք, որ այս դեպքում այսպիսի բան է լինելու, նախ մեր եկեղեցին պետք է գա իր համաձայնությունը տա, որ ինքը միասեռականներին կսկսի ամուսնացնել եկեղեցին, մեկ։ Հետո, երկրորդը, այս բոլոր զրույցների մեջ շատ տարօրինակ բան է ստացվում, ես շատ ուրախ եմ, որ հանրացրումին որպես բժիշկ եք խոսում, ես ոչ մի անգամ չեմ հանդիպել, որ այս խոսակցությունները վարեն բժիշկները եւ գիտնականները, բացարձակ միշտ վարում են ինչ-որ չեզոք մարդիկ կամ այդ հարցով տարապող, կամ էլ ասենք նրանց շրջապատում շատ կա, որպեսզի ասենք իրենք ինչ-որ գլխավոր դեր կատարեն եւ իրենց շուրջը հավաքեն շատ կասկածելի ինչ-որ հավատարիմ մարդկանց։ Դա մի քիչ տարօրինակ է։ Ես գիտեմ, որ մեր երկրի նման փոքրիկ երկրին, փոքր եւ սակավաթիվ բնակություն ունեցող երկրի համար սա ճակատագրական է եւ չի կարելի ոչ մի դեպքում, ինչ էլ ասեմ, դա մեր խնդիրն է, մենք կարող ենք ոչ մի բանի հետ չհամաձայնվենք։ Մանավանդ դուք ինքներդ լավ գիտեք, որ Հայաստանին արդեն սեղմել են, անկյուն են մցրել եւ ասում են՝ լավ, մի քիչ էլ շնչեք, ուժասպառ կլինեք, իսկ ուժասպառ եղածին ինչ են անում, վերջում գնդակահարում են։ Այսպես մենք կարող ենք հանգիստ հրաժարվենք եւ ոչ մի անգամ դրան լուրջ չվերաբերենք, որովհետեւ մեր մտածողության մեջ այդ բաները բացակայում են։ Մեծամասնությամբ եւ գերակշիռ երևի, ոչ թե ասենք ընդհանուր առմամբ։ Ինչ է ծնվել այս նամակը։ Այս նամակը ինձ թվում է շատ չափազանց լիբերալ մարդիկ են գրել, որոնց համար գիտեք ինչ, նրանք ապրում են ինչ որ մի երկրում, այն խնդիրները եւ այն մտածողությունը, այն կյանքը, որ մենք ենք վարում, նրանք ծանոթ են ուղղակի սենց հեռվից հեռու եւ ոչ մի անգամ ներսում չեն ապրել, չեն էլ հասկանում, հետո նրանք չեն հասկանում եւ վերցնենք եւ եվրոպացիները եւ ամերիկացիները, մեզանից կարող են մի պատասխան ստանալ, որ մենք դեր խաղաղության մեջ չենք։ Կռիվ է, չէ՞։ Հայտարարված կռիվը դեռ լուծում չի ստացել, ուղղակի այսպես զսպել են, եւ մենք դեռ դրա ժամանակը չունենք, եթե կտակ անկախություն Ղարաբաղին եւ Հայաստանն էլ բոլոր սահմանները կնորմալացնեք, այդ դեպքում կարելի մտածել այդ հարցի մասին։ Քեզ չի զարմացնում, որ հենց հայ արվեստագետները կարող են եւ պատվերել կատարել, եւ ասենք նրանց, ես չեմ զարմանում, որովհետեւ ես ինչքան գիտեմ եւ դա գաղտնիք չի ամբողջ շոու բիզնեսի պրոդյուսերական կազմը հենց այդպիսի մարդիկ են, դա բոլորն էլ արդեն գիտեն, եւ բնական է, որ նրանք շատ ճիշտ ասացին եւ գործ ունենալու համար եւ բանալով էստեղից է դրանք գնացել, թե չէ, հենց իրական։ Չէ, դժվար է էստեղից գնացած։ Դժվար է էստեղից գնացած։ Ախր մենք պետք է հասկանանք, որ բան, այսինքն Հայաստանը
որպես այդպիսին դե արդեն վերջին 22 տարիներին ակնհայտ է, որ որոշ քաղաքական հետաքրությունների եւ զարգացումների խաղալիք է պարզապես իրենց ձեռքին։ Այսինքն ոչ կուզենանք այդպես էլ կպտտացնենք, էլի։ Այսօր Զորի Բալանն է նամակգրում, Վահասեջն է նամակգրում, ընդհանրապես այս բան Թանկյանի գաթում են։ Պրեզիդենտը նստած բան է, թե այն պրեզիդենտը մի խոսքով ասացի չէ, իրականում էս բոլոր նամակները եւ բոլոր ուղերձները մեզ են ուղված։ Այսինքն մենք պետք է հասկանանք այս իրողության մեջ ինչպես մենք պետք է մենք ինքներս մեզ դրսևորենք։ Եվ ինչպես պետք է դրսևորենք։ Այնպես ինչպես որ ասում ենք, այսինքն ես դեռ չեմ բացահայտել իմ դրսևորումը։ Այսինքն բնականաբար պետք է մերժենք։ Դուք ձեր դարդերով, ձեր ցավերով, ձեր քնքշանքով միասեռականների նկատմամբ ձեր երկրում ձեր բիզնես արեք, տղեր։ Մեզ պետք չեն նամակներ գրել, առանց դրա այն խնդիրը, այն խնդիրների կույտը, որի մեջ ենք մենք, որ շնչելու չի մնացել այս երկրում, բավարար է մեզ, հերիք է, առանց այդ ձեր դրսի միասեռական դարդերի, էլի կամ տոլերանտ ապրումների։ Ես համոզված եմ, որ հաջորդ նամակը Սերժ Սարգսյանին կլինի նույն ենթարեք արվեստագետների կողմից, որը որ նվիրված է ենթարեք Փողոսյան շներին։ Որ մտնում եմ այս շրջանի տիրույթը։ Դե այսինքն այդ նույն բանն է, էլի, այսինքն ոնց է այս հայերը ինչպես են վերաբերվում միասեռականներին, իսկ ինչպես են վերաբերվում նրանք կենթանիներին, նրա հետո։ Մենք իսկապես ունենք շատ ցավոտ խնդիրներ, որ մեզ համար առաջնային են, եւ ես հասկանում եմ այս նամակը որտեղից է գալիս։ Այսինքն աշխարհը նայում է այսպես. Հայաստանը Ռուսաստանի ազդեցության տակ է, Ռուսաստանը արդեն համապատասխան օրենք ընդունել է, գիտեք, բոլոր այդ դատապարտելով, ասենք, եւ մերժելով, շատ ճիշտ է լարել, որ մերժում է, որովհետեւ այստեղ իսկապես շատ մի կարևոր խնդիր է, եւ Ռուսաստանի համար եմ ասում, դուք գիտեք, որ Ռուսաստանի բնակչությունը ահա որ կրճատվում է շատ արագ, Հայաստանն էլ հեռու չի մնում, այդ նույն դաշտի մեջ է, եւ մենք կամա թե ակամա ներքաշվել ենք այդ նույն վիճակի մեջ, եւ փոխանակ լավ կլիներ մեր այս լավ հարգված արվեստագետները, գիտեք ինչ, հավաքվեն ու նամակ գրեին, ասեն, գիտեք, այն ընտանիքում, որտեղ կծմի 4-րդ երեխան, ամեն մեկին մենք 4000 դոլար նվեր կտանք, դա ավելի լավ կլիներ, քան այդ դատարկ պարապզրիցները, որ իրանք գրել են։ Ես կարդացի, ճիշտ ասած, հասկացա, որ գուցե ինչ-որ մեկը գրել է իրանք ուղակի ստորագրել են։ Ես էլ հասկացա, որովհետև ես չհասկացա, այդ վարտիկ այդպես քեն կունեցող վարտիկ է դիշ դատողությունը։ Գիտեք, ես շատ պրիմիտիվ դատողություն է, այսպես չկա, այսինքն մարդ, որը չի հասկանում, ում է դիմում, ոնց, ում ես դիմում, դա ոնց որ ես իմ ծնողների խելք սովորացեմ, մի տեսակ ծիծաղելի բան է, իրանք ժողովրդին են դիմում, այդպիսի բան չի կարա լինի, չոր, ես համարում եմ, որ դա նոնսենս է, հետո գիտեք ոնց է, այսպիսի բաներ կա, բժիշկները եւ գիտնականները շատ լավ գիտեն, պրոցեսներ կա, որ կարելի է բացատրել, լավ, խախտում են, ասենք, խախտում են ամենակարևոր բնական օրենքը, որը մեզ համար, որը ոնց որ ասում են, լավ, թող բոլոր հավատացյալները ասեն, որ այդպես է, որ երեխան տղամարդուց ու կնոջից է ծնվում, ասենք, եւ խախտվում է, մերժվում է այդ կարևոր օրենք, կարևոր բնական օրենքը, բայց այդ միամիտները, այդ երկու միամիտ համասեռամոլականները չեն հասկանում, որ նրանք խախտում են եւս մի օրենք, մարդը ունի նորմալ, հանգիստ, հոսող էներգիայի խնդիր իրա մեջ, որը կարող է կարգավորվել եւ նա կարող է առողջ լինել միայն այն դեպքում, երբ որ հակադրության հետ է։ Գիտեք ոնց, մի քիչ մաթեմատիկայով այսպես պլյուսը պլյուսը պլյուս է տալի, գիտեք, մինուս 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 է տալի, բայց պլյուս մինուսը արդեն մինուս է տալիս։ Այսինքն այդ հակադրությունը պարտադիր է, որպեսզի էներգիան ճիշտ հոսի, այլ դեպքում չի հոսում, չի կարող, ոչ մեկ թող հույս չունենա, որ երկու կին իրար հետ ապրելով ինչ որ մի առողջական վիճակ ունեն, նրանք կարող է ուղղակի ունենան, ասեն, գիտեք, երևակայական բավարարվածություն, բայց իրական ոչ մի բավարարվածություն չի կարելի։ Ես տրամարտած նույնն եմ։ Բուդդիզմը չէ մերժում միասեռականությունը, որովհետև այդ ինդիան հասկացությունը, այսինքն միայն կանացի եւ տղամարդու միասնության ակտը ստեղծում է տիեզերական հարմոնիայի հիմք, հարմոնիայի համար հիմք։ Այսինքն որևէ այլ միացում բնության մեջ այդ համակարգին չի նպաստում, շատ պարզ, շատ հանգիստ բացատրություն։ Ես մի 10 տարի առաջ Նյու Յորքում էի, ինձ հրավիրեցին մի փառատոնին, որը հայկական ինքնության սենց կարճամետրաժ վավերագրական ֆիլմերի մասն է, հետո պարզեց, որ փառատոնը կազմակերպել են հայ գեյերը Նյու Յորքի,
Ուրեմն ես հարցրեցի առաջին զարշալեր, ասի իսկ թուրք գեյերը կա Նյու Յորքի, ասում է հա իհարկե։ Այսինքն հայ գեյը իշ ազգային հպարտությունը ունի, էլի թուրք գեյը իշ ու տենց իրար հետ կինո չեն նայում։ Լավ, օքեյ, սկսեցին հետ կինոն նայել։ Ուրեմն 5 լեզբիան կա, ըստ այդին հայ արմատներով հավաքվել են, տոլմայում փաթաթում եւ զրուցում են, կողքից կամերան նկարում են։ Հայաստանում նստած։ Չէ, դրսում։ Չէ, միացանալ է Հայաստանում։ Չէ, չէ, չէ։ Դրսում ամերիկյան, տենց ամերիկացիների, ամերիկացած լրի, ոչ, բայց երեքն էլ միասեռական կանայք են ուրեմն։ Դոլմային փաթաթում եւ ընթացքում ուրեմն ամեն մեկը պատմում է իր պատմությունը, թե դոլմա փաթաթելու ընթացքում ոնց ենք իր մեջ իր հայ իսկությունը արտնացրել։ Այսինքն ես նստած եմ նայում եմ այդ ապուշությունը ու ասում եմ լավ էս այս խնդիրը, այս հարթությունը պրոբլեմի, ընդհանրապես պրոբլեմ կաստե չկա, կամ դուք ինչ կապ ունի ձեր միասեռականությունը տոլմա փաթաթելու հետ, կամ այդ ինչ տոլմա է փաթաթում, որ տոլմա փաթաթելով պիտի ձեր հայկական էությունը բաց այդվի։ Այսինքն աբսուրդը աբսուրդի վրա, այսինքն շերտերով թուրիմացությունը ծիծաղելի ու զավեշտալի։ Այսինքն մի հատ բան է ստացվում, սենդվիչ է ստացվում, որը իրենք մատուցում են իրենց հանրությանը, իրենց հանրությունը լուտում են ու վերջում էլ ծախարում են։ Ուզեցի չէ, դա ինչ բան է, ավանգարդային մտածողությունը ընդհանրապես Նյու Յորքի կյանքում այս փառատոնը հեղաշրջում։ Իրական փոքր կինոթատրոնում էր, դալիճի կեսը մեզպես հայերենից եկած խափվածներ էին, այն մնացած կեսը դոլմա փաթաթող գեյեր ու լեզբիականներ, որոնք որ նստած ցենց մեզ էին նայում ու չգիտեմ ինչ էին մտածում։ Գիտեք, մի բան էլ կա, ասենք, որ մասնագետները շատ լավ մասնագետներին տեղյակ են, մի կարևոր խնդիր, որ ցանկացած երեխա գալիս է ինչ-որ մի տարիքի եւ հատկապես դա 7 տարեկանից մինչեւ 12, մինչեւ հասունացման շրջանը, նա իհարկե ավելի հակում ունի, ասենք, աղջիկները խաղան աղջիկների հետ, տղաները տղաների, դա շատ բնական վիճակ է եւ այդ ժամանակ իհարկե խորհուրդ են տալիս, որ ասենք մայրը աղջիկի հետ ավելի հաճախ ժամանակ անցկացնի կամ հայրը տղայի հետ, եւ դա ճիշտ է։ Հակառակ դեպքում մի քիչ խնդիրներ է ստացվում, եւ եթե այդ երեխան չի հագենում այդ իր խաղով իր համապատասխան իր սերի հետ, ապա ապագայում նա անպայման դրսևորելու է համասեռամոլությունը, անպայման, անպայման, դա այսինքն մի բան, որը նրա մոտ, մի բան, որը նրա մոտ չի կատարվել, ռեալիզացիա չի եղել, ինքը անպայման դա կդրսևորի, բայց այդտեղ նամակի է, այսինքն ես մա պրոստը պետք է այդ բոլոր տղերքին խնդրենք, այդպես նամակը մի գրեք, մի գրեք, մի գրեք էլի այդպես նամակը, որ դուք այն մտածում եք, որ այդտեղ նամակները հարցած, դե իրանք հա այդպես մտածում եմ, որ նամակը ները վալուցվում են։ Չէ, մի գրեմ մեզ համակցությունը, մի գրեմ։ Կարծում եմ խնդրել է կարելացնել է չի, եթե մեր նամակգրողները, եթե ասել են այդ աստիճանի ների նամակները գրել, պետք է Հայաստանում մտավորականներ համախմբվեն եւ մի հատ է նամակգրեն, մեկ հատ նամակգրեն, նամակգրեն գրեն կամ հայտարարություններ, ոչ թե նամակգրեն, հայտարարություններ բանձրացնեն։ Մարդը հետևյան է, դուք նշեցիք, որ եթե շրջափակումը չլինի, խաղաղություն լինի եւ այլն, ոչ, ես ասում եմ, իրանք խաղարկում են մեր անելանելի վիճակը այս պահին, դա խաղարկվում է, այսինքն ես նկատում ունեմ մոլորակի ուժերներին, որոնց թելադրանքով այս ամենը ազդել է, այս նամակ է, թե ինչ է, մի խոսքով, հա, մենք էլ կարող ենք ասել, այո, մենք այդ հարցին կարող ենք անդրադառնալ այն դեպքում, երբ որ դուք համապատասխան խաղաղություն կհաստատեք, այսինքն ինչ կճանաչեք, այն ինչ որ չեք ճանաչում եւ փակվել, հետո կարելի է անդրադառնալ, դրա մասին շատ երկար բառ մասնագետներով զրուցել, դա շատ լավ անում են արևելյան հենց տեկուս սենց թուրքերը, շատ լավ են անում, լավ գիտեն ոնց հարցը քննարկել մի 100 տարի, երբ որ արդեն այդ հարցը նպատակ չի ունենա, նրանք շատ լավ գիտեն, այսինքն մենք, ես ոչ թե ասում եմ, ես ասում եմ, որ ընդհանրապես մենք կարող ենք ինչ-որ մի պատասխան տալ, որ մենք այդ ժամանակը չունենք, մեզ մոտ շատ խիստ է, եւ ընդհանրապես դա անիմաստ խոսակցություն է ստացվում, որովհետև մեր խնդիրն է, մենք շատ լուրջ խնդիրներ ունենք մեր հասարակության համար եւ գիտեք, եւ հասարակության առողջության, իսկ այս խնդիրը իսկապես առողջությանը վնասում է, շատ է վնասում, եւ մենք աճ չենք ունենա,
Այն ինչ որ նշանակում է մենք եթե մենք ստորագրեցինք այդ մեր մեր հայրենակիցները թող իմանան եթե մենք ստորագրեցինք իրանք կարող են իմանալ որ Հայաստանը ընդհանրապես կարող է քարտեզի երեսից վերանալ որովհետև մենք աչք չենք ունենա շատ կարևոր է իսկ աճը ապահովում է կինը եւ տղամարդը ես չգիտեմ ուրիշ ինչ աճ կարող է դնել ես օրինակ կուզեի որ նույն մարդիկ ստորագրեն մի նամակ կամ գրեն մի նամակ տուբերկուլոզի խնդրի մասին երկրում ավելի կարևոր կամ սիբիրյան ախտի կամ հարավից բոլոր սոցիալական հիվանդությունների եւ ինֆեկցիոն հիվանդությունների հետ հսկայական հիմա այդ դիաբետի մասին թող գրեն լիքը բան Սա նամակներ էլի գլեք որով որ իրապես արկա են այդ խնդիրները երկրում որով որ լուծելու առարկա են որով որ ճանապարհներ պիտի գտնվի եւ նաեւ բևեռացվի այդ խնդրի վրա եւ երկրի ներսի առողջության ուշադրությունը եւ դրսի Բայց չգիտես ինչի ֆոկուսը մտնված է գրի մի խնդրի վրա, որը շատ հետաքրքիր մի բան է ստացվում, որ օրինակ լավ կլիներ, եթե ասենք նրանք գիտեք ոնց, նրանք ինչ որ մի ինիցիատիվայով ցենց հանդես գային եւ ասեն, որ այո, մենք հիմա մեծ օգնություն կտանք, թող ստեղծեն մի շատ լավ մարզական դպրոց եւ տղաները թող գնան այդ մարզադպրոցում ավելի առնական եւ ավելի ամուր, ավելի առողջ դառնան։ Ես չգիտեմ, կամ էլ կանաց համար ինչ որ դասեր լինել, որ նրանք պատրաստվեն մայր դառնալու։ Դա շատ կարեւոր խնդիր է։ Մայրության ինստիտուտը կործանում ենք սա։ Ու ստացվում է, որ գալու են եկուց մյուսօր երկու հոգի, երկու տղամարդ, եւ նա մենք հետո պետք է քննարկենք, թե դրանցից ո՞ր մեկն է մաման, ո՞րն է պապան։ Էլ լավ, ինչ-որ ծառը կլոնա դա էլ, եւ իսկապես գուցե ասենք, գիտեք ոնց, մենք լսում ենք, որ Եվրոպայում, ասենք Ամերիկայում, չուզելով, չգիտեմ, ես դա զգում եմ, բայց ինչ որ քննարկում են, ինչ որ բաներ են ասում, բայց դա չի նշանակում։ Ինչո՞ւ ճիշտ հաշվարկ են արել, որ ընտրել են այնպիսի արվեստագետներ, որ ընդունենք այստեղ ընդունված մարդիկ են, հա, պատահական, այո, պատահական մարդիկ չէ ոչ Սերստանյանը, հեղինակավոր մարդիկ, այո, եւ անձնի, ես չգիտեմ, նրանք կարող են ամեն ինչ գրել, նրանց կարելի է խորհուրդ տալ, որ այդ նամակը իրանք իրենց գրեն նախ մի հատ իրանք կարգավորվեն, չգիտեմ, կամ էլ կողմնորոշվեն, այ լավ, ես ասեմ ձեզ, քննարկող մարդ էսպես է, եթե դու մի բան առաջարկում ես, դու կամ դրա գրողը պետք է լինես, կամ էլ պետք ինչ-որ մեկի փոխարին ինչ-որ բան ասել, այսինքն ես կարող եմ խոսել այն դեպքում, երբ որ ես դրա գրողն եմ, ես կարող եմ պաշտպանել, բայց ես չեմ իմանում, եթե այդ մարդիկ պաշտպանում են այդ սիտուացիան, նշանակում է նրանք այդ ամենի կրողն են, ե՞, իհարկե, այդ նշանակում։ Եթե կրող են, ուրեմն թող իրանք իրանք գրեն այդ նամակը եւ բավարարվեն դրանով, թող բացահայտեն, թող ասեն, որ գիտեք ինչ լավ է, երբ որ ես իմ ամուսնուն լքեցի եւ գնացի մի ուրիշ կնոջ հետ կապվեցի, հիմա ես աշխարհի ամենայը, թող ասեն, մենք էլ իմանանք, որ դա շատ մեծ երջանկություն է։ Ու հասկանան Հարցով ավարտենք։ Ճիշտ է, մենք երկուսից ինչ բաշիտեր դիտորոշում ենք, որտեղ դուք ասում եք, որ ավելի ուժ խնդիրներ կան, այս նամակը քեն գրել, կարող են սիբիրախտի կամ տուբերկուլոզի մասով, եթե մտահոգված են իրապես։ Իսկ դուք չեք քննարկում տարբերակը, որ իրենք օրինակ տեղյակ չեն, որ դա Հայաստանում խնդիր չի։ Դուք ասում եք խնդիր չի, եւ նույն Ուրեմն թող տեղեկանան հայրենիքի խնդիրներին, հետո նոր հասկանան, արդյոք կորեկտ է այս երկրի բնակչությանը կամ հանրությանը ուղղել նման բովանդակությամբ նամակ, որովհետև ճիշտ ասած, զուտ մարդկային առումով պարզապես էթիկայի նորմերից դուրս երևույթային ընկալմամբ սա։ Հայաստանում չկա միասերականության խնդիր նրանց իրավունքների ոչ ես ուզում եմ լսել միասերականներին ես ուզում եմ լսել միասերականներին որոնք որ բարձրաձայնում են այս խնդիրը դուք լսել եք միասերականների որոնք որ նստեն պրես կոնֆերանս կանչեն եւ բարձրաձայնեն իրենց խնդիրները դուք լսել եք նման բան ես էլ չեմ լսել ապա ով է հորինել այդ խնդիրը այդ դեպքում Ինչո՞ւ բարձրացան, որ մենք հասկանանք խնդիրը ինչու՞ է, այսինքն ես հասկանամ, այս խնդիրը օդից վերցրած է, մատից ծծած է, թե դրսից ներարկած է, թե իրապես մեր երկրում այդ խնդիրը կա, այդ խնդիրը ճնշում է այս մի զանգվածը բնակչության, եւ այս մարդիկ օգնության կարիք ունեն, եւ խնդիրները լուծելու կարիք ունեն։
Տեխնիկները լուծելով ճիշտ է, ու գավիա մի հետաքրքիր բան։ Եթե չկա, արդյոք չկա այս խնդիր, արդյոք տեղի չէ։ Ես մտածում եմ, որ չկա եւ ավելին ասեմ։ Ձեզ ես գիտեմ, որ համասեռամոլականները ավելի են ինչ որ կան, հակ ավելի խիստ ու ոչինչ չնես։ Ագրեսիվ են, այդքան էլ փափուկ չեն։ Առաջին հայացքից շատ է, առաջին հայացքից նա շատ ուրախ են, կես ուրախ են, ոչ մեկին չեն ուզում ինչ որ մի բան ասեն, բայց եթե ասել ու տեղը գալիս է, լավ էլ ասում են։ Ունենց են ասում, որ կարողա պատահի դու գնաս ինչ որ մի բանի պատասխան տաս։ Ստացվում է այնպես, Հայաստանում հիմա ընդհանրապես եւ այստեղ է նույնը ստացվում կարող։ Հայաստանում կա Հայաստանում կան միասեռականներ, բայց այդ միասեռականները այդ քանակը եւ այդ թիվը չեն կազմում, որ մենք հիմա նստենք մտածենք այդ խնդիրների շուրջ։ Չէ, նայ, անեկդոտը միասեռականների մասին, դա ճնշելու բան է, այսինքն հաստա։ Այսինքն հապարանցիներում, այսինքն ուրիշ ինչ դրսևորում եք դուք տեսել, որ միասեռականին գործից հեռացնեն, դա ինչ չկա, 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 դե մենք էլ պատասխան չկա։ Նրանք որտեղ, նրանք ամեն ուր աշխատում են ու ոչ չեն աշխատում, լավ էլ ապրում, ոչ մի խնդիր չունեն, թող ապրեն իրանց համար։ Հիմա թե իրանք ինչ բնության օրենք են խախտում, դա իրանց խնդիրն է, բայց ինչ որ դնել հիմա առաջնային այս հարցը լուծել, մի տեսակ դա շատ ծիծաղելի բան է։ Բացի դրանից դու գիտեք ինչ է կատարվելու։ Ուրեմն ամեն ինչ պետք է փոխվի։ Նախ ուրեմն մեր կրոնի մարտիկ պետք է վերանայեն։ Ուրեմն օրենսգիրքը պետք է վերանայվի։ Ուրեմն բժիշկները պետք է ուրեմն ամբողջ տեսակետը, ես իմ սենց մի խառնաշփոթ են ստեղծում երևի նրա համար, որ ասած գիտեք, խառնաշփոթ եթե կաշվեն, կենսաբանական խնդիրը, խնդրին սոցիալական խնդրի տեսք տալ պետք չէ, պետք չի իհարկե, եթե դա կենսաբանական խնդիր է, դա իր ճանապարհներ ունի լուծելու, բայց դրանից սարքել սոցիալական խնդիր համենայնպես մեր երկրում պետք չի, անիմաստ է։ Շնորհակալ չի, շնորհակալ չի։